Արցախյան ռազմաճակատի հյուսիս-արևմտյան ուղությամբ պատերազմի 35-րդ օրը թեժ մարտեր են ընթացել։ Թշնամին վաշտի կազմով հարձակվել է Արցախի սահմանի երկու դիրքի ուղությամբ։ Համառ մարտերից հետո թշնամու խմբավորումները մեծ կորուստներ են կրել, փախել մարտի դաշտից, հայկական զինուժից մեկ վիրավորում ենք։ Առաջնագծի որևէ փոփոխություն չկա, պաշտպանության բանակի ստորաբաժանումները վստահորեն կատարում են իրենց խնդիրը։ Հայոց բանակի հարվածից փախչող թշնամին արգելափակվել է Ձորերից մեկում և վերջնական ջախջախվել։ Ականանետային դիպուկ կրակը ուղիղ թիրախներին է հասել։ Այս ուղությամբ թշնամին ևս մեկ հարձակում է ձեռնարկել դասակի կազմով, որը նույնպես պաշտպանության բանակը կասեցրել, հետո հետապնդել, ոչնչացրել է։ Հարավ-արևմտյան ճակատում թշնամու ջարդը շարունակվել է հարավ-արևելքում։ Մեկ տանկ ու անօթաչու թռչող սարք պայթեցվել է, մնացած ուժերը նահանջել են։ Կրակովը փորձել է առաջնագծին մոտեցնել զրահատեխնիկա, սակայն այդ շարժը դեռ իր խորքում հայտնաբերվել է և կրակային ներգործության արդյունքում կորցնելով մեկ տանկ, հակառակորդը ստիպված է եղել հետ քաշել։ Մարտի դաշտում պարտվելուց, փախչելուց հետո թշնամին շարունակել է հրթիռակոծել Արցախի խաղաղ բնակավայրերը։ Հիմնականում հարվածներ հասցվել են Մարտունի, Շուշի քաղաքներին, Քարինտակ գյուղին։ Կարծում եմ, որ այդ գործելյավոճը հակառակորդի մեզ այլևս չպետք է զարմացնի, օգտագործում է իր տրամադրության տակ գտնվող ամբողջ զինանոցը։ Իհարկե, մեր քաղաքների վրա, խաղաղ բնակավայրերի վրա նա հիմնականում կիրառում է կասետային զինամթերք, ինչը արգելված է միջազգային նորմերով, միջազգային իրավունքով։ Շփման գծի երկայնքով այս պահին էլ օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է պաշտպանության բանակի վերահսկողության ներքո։ Հայկ Նավասարդյան, Մուշեղի Սախանյան, Լուրեր։